ասեմ, որ եւ այն կարծիքին եմ, որ այս ամբողջ, երբ որ մենք քննարկեցինք, ես պարոն Սարգսյանին մի քանի օր առաջ առաջարկել եմ, որ այս նախագիծը հետ քաշի եւ մտնենք ավելի խորքային քննարկումների, հանրային քննարկումների փուլ, առավել եւս պաշտպանական գերատեսչության ավելի ներառական ներկայությամբ այս հարցերը, որ պարոն Սարգսյանին տրվում էր, ինքը պիտի տար այդ պատասխանը, որտեվ չկա մշակված այդ քվոտաների խնդիրը ոնց պիտի լուծվի։ Լավ է լինելու, չէ՞։ Կներեք, երբ որ առաջի փուլով անցնենք, հետո երկրորդ փուլից առաջ որը կընդունվի, որը չի ընդունվի, որտեվ այստեղ փոխվում է ամբողջ փիլիսոփայությունը։ Իմ առաջարկը, պարոն Սարգսյան, ձեզ, որովհետև ես ձեզ այդ հարցը պատահական չեմ տվել, որ դուք մենակ եք աշխատել, թե աշխատանքային խումբ ա եղել, մեկ հոգի, 10 հոգի, իրավաբաններ, զինվորականներ եւ այլն, դուք ասիք մենակ եմ եղել։ Ես ուզում եմ, որպեսզի հետ քաշեք եւ գաք նաեւ այն հարցերի ներառումով, ինչ որ բարձրացրեց Վահագն Խաչատրյանը։ Այն ինչ որ մենք չստացանք նախագահի անունը տվեցի, ոչինչ, նախագահի դառնաս։ Այն ինչ որ ասաց Վահագն Ալեքսանյանը, այն ինչ որ լսեցինք մեր գործընկերներից։ Պարոն Սարգսյանը բնականաբար այս հարցերը, որտեղ կառավարության տեսակետը սա է, բայց ես ուզում եմ, որ ընթացակարգերը այնպես է գնացել, որ կառավարությունում քննարկվել է մի բան, որը պետք է այս թվերի շուրջ լիներ։ Հիմա կարմիր պապկայով պարոն Գալստյանը բերեց պարոն Տոնոյանի ուղարկած թիվը, եթե նկատեցիք, պարոն Սիմոնյանին կանչեցի, ասի դու ոնց ես տեսնում, ի վերջո իրավաբանական վարչության պետն է։ Այդ թիվը բնականաբար լուրջ այս ձևաչափով հնարավոր չէ թվերը։ Եվ այդ թվերի մեջ պետք է հասկանանք, որտեղ պարզ է, չէ, որ այդ թվերը լսելուց հետո մեր ֆրակցիայում ես խոսել եմ թե Հանրապետության զինկոմի հետ, թե գլխավոր շտաբի պետի հետ, եւ այդ թվերը շատ պարզ ես գիտեմ, քանի զորակոչային տարիքի մարդ ա ներգրաված այդ թվերի մեջ, քանի պայմանագրային ա, պայմանագրայինների վիճակը։ Երեկ էլ մենք, պարոն Խաչատրյանը, պարոն Մերաբյանը, այս երկու օրվա ընթացքում շրջացել ենք արել եւ տեսել ենք նաեւ մեր ինչ որ ձեռքբերումներ եւ ինչ որ թերացումներ, հենց բանակի հետ կապված էլ։ Բայց այդ դրա մեջ չի խնդիրը, այն ցանկացած խնդիր, որ դնում ենք, հարցերը պետքա քչանան։ Մենք ասում, մարդու իրավունքների պաշտպանը էլի ասեց, չէ, չասեց, բերեց հիմնավորումներ սահմանադրության հետ կապված խնդիրների։ Ինչ, հետո գնանք սահմանադրական դատարան ճշտենք այդ։ Ակնհայտ են, որ խտրականության խնդիր առաջանալու։ Ակնհայտ է, ինչ արժում, մեկ ամիս գան, ով է գալու։ Պարզվում է, որ հանճարները պիտի գան, բայց նրանք փող չունեն, եթե այդպես ենք մտածում։ Պարոն Խաչատրյան ասում է 4 ամիս, պարոն Խաչատրյան, այս օրինագծում ուրեմն պետք է առաջարկեք մեկ ամսվան ընդհանրապես հանեն։ Ընդհանրապես հանեն։ Այդ դեպքում ամբողջ փիլիսոփայությունը փոխվում է։ Ինչ ենք ստանում զորակոչի թվերի հետ։ Այո, գրավչություն եթե մեծացնեն, կարող է զորակոչի թվերը փոխվեն։ Մարդը նախ պետք է սիրի իր երկիրը, ինչ որ մենք տեսանք Վանաձորում։ Դրսից սիրող մարդիկ ստեղծում են միջավայր, հատկապես կրթական, որպեսզի այդ կրթված երեխան վաղը կրթված զինվոր լինի, խոսքը կարող Արմենի ծրագրերի մասին է, ԳՈԱФ-ի մասին է, այո։ Այդպես պետք է լինի բոլոր ճյուղերում։ Եվ դեպի բանակ, այդ բանակը պետք է գան, ոչ թե բանով, չգիտեմ, կան շահառուներ, հաստատ, այդ մի ամսվա շահառուներ կգտնվեն, դրանք շատ քիչ են։ Դա բանակի հոգսերը չի լուծելու։ Մթնոլորտը, չգիտեմ, բարդ է, բարդ մթնոլորտի մեջ ենք հայտնվելու։ Բազմաթիվ դրվագներ նկարագրվեցին, որը որ չգիտենք, դա լինելու է։ Անդադ հասարակությունը, էս էլ օնլայն քննարկում են, քննարկելու է։ Էս ի՞նչ է, որտեղ փող բառը որ լսում, ասում է ինչ որ բան են չի։ Ամեն ինչի հիմքում եթե փողն ենք տեսնում, այդտեղ լուծումը մարդկային ռեսուրսի այդտեղ չի լուծվելու։ Եթե փողն է, եկեք ուրիշ է, մեր ծրագիրը կառավարության պրոֆեսիոնալ բանակն է նպատակը։ Բերեք այդ փողը դնենք վերևում, կառուցենք այդ պրոֆեսիոնալ բանակը այդ փողի սահմաններում։ Ունենալով նաև զորակոչային որոշակի թեկուզ քիչ ռեսուրս, բայց դա այն ռեսուրսն է, որտեվ նույն գերմանացիները պրոֆեսիոնալ բանակը հասկացան, որ զորակոչային ռեսուրսի բացակայությունը կտրել է, այդ խզել է, պետք է այդտեղից մարդ ցանկանա։ Մեկ ուրիշ երկիր ուրիշ է, ուրիշ երկրների օրինակները չվերցնենք։ Տիկին Գևորգյանը ասաց, որ հարավում շատ բարդ իրավիճակ առաջանալու։ Այս քննարկումը արդեն ինքը բարդություններ է առաջացնում այն մասով, որ այ այնտեղ մի բան եթե եղավ, ոնց է կառավարում այսօր բանակը, արդեն այդ սցենարները պիտի ունենա, կարծում եմ արդեն ունի, որտեվ եթե չունի, վաղը մենք փաստերի առաջ ենք կանգնելու, հրթիռները գնալու են գան, եւ մենք արդեն մեր ներքին բանը չենք կարողանալու։ Պարոն Սարգսյան, էլի իմ առաջարկը մնում է նույնը։ Ես խնդրում եմ ձեզ, դուք կորոշեք։ Հանեք նախագիծը 2 ամիս, գանք աշուն, որովհետև հրատապությունը խնդիր չի լուծելու, որտեղ ինքն էլ գիտեք, կառավարությունը իր որոշումը մեջ 90 օր է տվել, որ այս իրավական խնդիրները մշակեն մինչև զորակոչի, չգիտեմ, որ ընթացք ավարտը։ Ձմեռային, մինչև ձմեռային ժամանակ ունենք, բայց այս բոլոր դետալացնենք հարցերը։ Կա քաղաքացիությունից հրաժարվելու խնդիրը։ Առանձին թող պաշտպանական գերատեսչությունը բերի այդ խնդիրը, որ շատ կարևոր է, 8000 ռեսուրս է կորում։ Բերեք առանձին։ Ինչքան եք մենք առանձին դենց բաներ քննարկել, լուծումներ գտել, գնացել առաջ։ Բայց այս ամբողջի մեջ, եթե առանձին դետալները ճիշտ իրանց տեղը չեն գտնում, այդտեղ ուրեմն խնդիր ենք ունենում։ Իմ առաջարկը մնում է նույնը. հանեք, եթե համաձայն եք, ձեր եզրափակիչ ելույթում ասեք, որ գոնե ես վստահաբար կքվեարկեմ կողմ, դեմ, թե ձեռնպահ։